Ինչպես արդեն նշեցինք, Հայաստանի կառավարության 2009 թվականի հունվարի 22-ի որոշմամբ Հայաստանում նոյեմբերի 4-ը նշվում է որպես սոցիալական աշխատողի օր, մասնագիտական օրվա նպատակն է անդրադառնալ սոցիալական աշխատանքին, նշելով դրա դերն ու նշանակությունը ոլորտում աշխատող մասնագետների գործունեության առանձնահատկություններին նաև անդրադառնալ։ Մեր տաղավարում են այս պահին Հայաստանի աղքատ և կարևոր անձանց կենսամիջոցների բարելավում ծրագրի սոցիալական աշխատանքի խորհրդատու Մերի Դավթյանն ու ծրագրի PR խորհրդատու Տաթևիկ Սիմոնյանը։ Բարի լույս։ Նախ, որպեսզի հարցակողներին շնորհավորենք, շնորհակալություն այսօր ձերոնը եւ ուրախ ենք, որ դուք այսօր այստեղ եք։ Այո, եւ մի փոքր փակենք, բացենք փակագծերը, որպեսզի հեռուստատեսողներին ավելի հասկանալի ինչ է նշանակում սոցիալական աշխատող, ինչ ասել է սոցիալական աշխատող։ Նախ կուզեի շնորհավորել մեր գոհեկաներին մասնագիտական օրվա կապակցությամբ, ցանկանալ նրանց բեղուն եւ արդյունավետ աշխատանք եւ նաեւ մեծ համբերատարություն իրենց բարդ գործում, որը բարդ է, բայց միևնույն ժամանակ շատ մարդասիրական է։ Այո, ինձ մշտապես թվում է, որ սա շատ անշնորհակալ գործ է, որովհետեւ որքան էլ փորձում եք բոլորին օգնած լինել, մշտապես լինում են անձին, ովքեր դժգոհ են ձեր աշխատանքից եւ դժվար է բացատրել մարդկանց, որ անհնարին է դուրս գալ կանոններից կամ անել այն, ինչ նրանք են ցանկանում։ Իրականում այդ խնդիրը կա, քանի որ սոցիալական աշխատողը իր աշխատանքով մշտապես գտնվում է հասարակության ուշադրության կենտրոնում, այսինքն ինքը շփվում է հասարակության առաջնային, հա, դերում է գտնվում եւ որպես մասնագետ շփվում է այն անձանց, ովքեր կարիքն ունեն հենց վերադառնալ հասարակություն կամ ինչ որ խնդիրներ ունեն հասարակության հետ եւ կցանկանայի նշել, որ ժամանակակից, հա, բարեկեցիկ պետության ընդհանրապես ես հայեցակարգը ուղղված է նրան, որ անհատն է գտնվում կենտրոնում եւ այն անհատը, որը ակտիվ է, այսինքն սոցիալական աշխատանքի հիմնական դերը ոչ միայն մեր երկրում, այսօր մեր մասնագետների, հա, խնդիրն է դա, այլ ընդհանրապես ամբողջ աշխարհում, որպիսի չլինեն հասարակությունում կամ մաքսիմալ նվազեցվեն այն անձանց, հա, քանակը, ովքեր իզոլացված են հասարակությունում։ Այսինքն դուք օգնում եք ինտեգրել նրանց։ Միանշանակ հիմնական ֆունկցիա սոցիալական աշխատանքի հենց ինտեգրման ֆունկցիան է։ Լավ, եթե կարելի է մի փոքր բացեք իսկապես ճակերտները եւ ծրագրի մասին պատմեք։ Ասեմ, ծրագրի հետ կապված Հայաստանի աղքատ եւ կարիքավոր անձանց կենսամիջոցների բարելավում ծրագիրը սկսել է, մեկնարկել է 2013 թվականին, իրականացվում է, ֆինանսավորվել է Ճապոնիայի սոցիալական հիմնադրամի կողմից, իրականացվում է Համաշխարհային բանկի եւ Հայաստանի Հանրապետության կառավարության կողմից նրանց աջակցությամբ, որպես հասարակական կազմակերպություն ծրագիրն իրականացնում է առաքելություն Հայաստան հասարակական կազմակերպությունը։ Ինքը բավականին լայնածավալ ծրագիր է եւ իրականացվում է Երևանում եւ Հայաստանի 5 մարզերում, տարբեր բաղադրիչներ ունի, օրինակ հիմնական առանձնահատկությունն ասեմ, որպեսզի պատկերացնեք, 3 բաղադրիչներից է բաղկացած։ Առաջին բաղադրիչն ուղղված է մասնագիտական ուսուցումների իրականացմանը, դրանք իրականացվում են ոչ միայն մեր հասարակական կազմակերպության ռեսուրս կենտրոններում, հաշմանդամություն ունեցող անձանց է ուղված եւ իհարկե կարիքավոր անձանց, որպիսի ինքնաբավ պայմաններ ստեղծեն իրենց վերադառնալ հասարակություն եւ իրենց կարիքները հոգալ, այլ նաեւ ուսուցում աշխատավայրում կոմպոնենտա բաղադրիչ ունենք, որը շատ հետաքրքիր նորամուծություն է նման սոցիալական ծառայությունների մատուցման տեսանկյունից, որովհետեւ հաշմանդամություն ունեցող անձին կամ կարիքավոր անձին հնարավորություն են ունենում հենց աշխատավայրում ստանալ ուսուցում շատ տարբեր մասնագիտություններով, որոնք արդիական են տարբեր մարզերի տեսանկյունից, օրինակ չգիտեմ, սեղանի ձևավորում, վարսահարդարում, մերսում, լավ, հետևում եք, որպեսզի նրանք ունենան աշխատանք։ Այո, եւ ծրագրով հենց նախատեսված այս բաղադրիչով, որպեսզի որոշակի տոկոս, հա, մեր շահառուների իրենք ընդունվեն աշխատանքի, այսինքն հենց այդ գործատուն, որը իրականացնում է դասընթացները, վերցնի աշխատանքի, պլյուս եւս մեկ հետաքրքիր նորամուծություն եւ ելի հենց առաջնայնությունը, հա, որ անհատը կարողանա ինքնաբավ լինի, բացի նրանից, որ մասնագիտական ուսուցումներ են անցկացվում, շահառուները հնարավորություն են ունենում նաև մասնակցել բիզնեսի կառավարման հմտություններ դասընթացին, որից հետո ներկայացվում են իրենց բիզնես ծրագրերը եւ ծրագրի կողմից նախատեսված են անհատույց դրամաշնորների տրամադրում, որոշակի գումարի շրջանակներում, որը կօգնի հիմնել մեր շահառուին իր փոքր բիզնեսը, այսինքն նաև նման կոմպոնենտ ունենք, այսինքն ոչ միայն ուսուցում
ուսուցում ենք իրականացում, այլ նաև հետևում ենք, որպեսզի այդ անձը վերադառնա հասարակություն եւ իր գործունեությունը կատարի։ Հետաքրքիր է, ինչպես եք ընտրում շահառուներին, ինչպես եք որոշում, թե ում պետք է օգնեք եւ ինչպես է ձևավորվում այս խումբը։ Ուրեմն, քանի որ կազմակերպությունը շատ տարբեր ծրագրեր է իրականացնում, տարբեր ծրագրերի շրջանակներում շահառուների ընտրության տարբեր կրիտերիաներ կան, չափորոշիչներ կան, աջակցում ենք տարեցներին, հաշմանդամություն ունեցող անձանց, փախստականներին, կարիքավոր ընտանիքներին, սկիզբը ինչպես է լինում, նրանք են ձեզ գտնում, թե կա ծրագիր, որով դուք եք տեղյակ, որ կան նման մարդիկ եւ դուք եք կամ համագործակցում եք որովհետեւ։ Իրականում, քանի որ հասարակական կազմակերպությունը բավականին երկար տարիներ գործում է, 93 թվականից եւ ձևավորվել է հենց 88-ի երկրաշարժի, հա, դեպքերից հետո մենք ունենք լայն շրջանակ, այսինքն ունենք կառույցներ, որոնք մարզերում եւ Երևանում կան, ունենք շահառուներ, նաեւ կան ճաշարաններ եւ երկրորդ բաղադրիչով ծրագրի սոցիալ-առողջապահական ծառայությունների մատուցում, մենք նաեւ մատուցում ենք սոցիալ-առողջապահական ծառայություններ, այդ թվում նաեւ ճաշարանի գործունեությունը, որ տակ ճաշ է մատուցվում, հա, ինչպես նաեւ երրորդ բաղադրիչով մենք իրականացնում ենք ուսուցումներ հաշմանդամների եւ անապահով անձանց հետ կապված իրենց իրավունքների պաշտպանության հետ կապված, այսինքն որ իրենք կարողանան պաշտպանել իրենց իրավունքները, բացի դրանից նույն բաղադրիչով, երրորդ բաղադրիչով իրականացվում են հասարակական կառույցների բարեհարմարեցման աշխատանքներ, այսինքն որպեսզի տեղաշարժվելու հնարավորություն ունենան հաշմանդամները, օրինակ վերջերս Հայաստանի Հանրապետության կառավարության երրորդ շենքում տեղադրվել է այս ծրագրի այդ բաղադրիչով վերելակ բարեհարմարեցված, որպեսզի նաև այն անձիկ, ովքեր որ շատ են շփվում, հա, պետական մարմնի հետ եւ տարբեր նախարարությունների կարողանան ավելի հանգիստ աշխատել։ Սա Երևանում, իսկ մարզերում օրինակ կան համապատասխան հարմարություններ նման մարդկանց կոմֆորտ ապահովելու համար։ Ծրագրով նախատեսված է, մենք առաքելություն Հայաստան կազմակերպությունը ունի նաև հաշմանդամների ռեսուրս կենտրոններ այդ մարզերում, որ նշեցինք, եւ իրականում, այո, իրականացվում են եւ ծրագրով նախատեսված է, որ բարեհարմարեցման աշխատանքներ իրականացվեն նաեւ այլ վայրերում, որտեղ կարողանան տեղաշարժվել։ Իսկ կարող ենք խոսել թվերով։ Ինչ է կատարվում մեր երկրում սոցիալապես անապահով ընտանիքների թիվը, քանակը տոկոսային հարաբերությամբ իհարկե, եւ հասկանանք արդյոք որքանին եք դուք արդեն կարողացել օգնել։ Եթե խոսենք թվերի լեզվով, ապա ես ընդհանուր կասեմ կազմակերպության շահառուների շրջանակը ինչքան է, քանի որ կատեգորիաները տարբեր են, կազմակերպությունը ներկայումս սպասարկում է 10,000-ից ավել շահառուների, որոնց մեջ թվարկեցի արդեն կատեգորիաները, ովքեր են մտնում, իսկ այս ծրագրի շրջանակներում կազմակերպությունը աջակցություն է ցուցաբերում 4,000 անապահով եւ կարիքավոր անձանց, որոնցից առնվազն 800-ը հաշմանդամություն ունեցող անձիկ են, որոնց համար է մասնագիտական ուսուցումները կազմակերպվել են։ Ընդհանուր առմամբ թվային տվյալներով, եթե ասենք, հիմնականը դրանք են։ Լավ, իսկ եթե համեմատենք մայրաքաղաքը եւ մարզերը, ինչպիսին է պատկերը։ Իհարկե տարբերություն կա, հատկապես աղետի գոտի, հա, կոչված մարզերում, այսինքն օրինակ մենք երեք այցելել էինք մեր ծրագրով վկայականներ էինք հանձնում, հա, մասնագիտական ուսուցումներն ավարտած մեր շահառուներին, այցելել էինք ուրեմն Սպիտակ եւ Վանաձոր, եւ այնտեղ իհարկե օրինակ նույն Սպիտակում, հա, ավելի շատ է հաշմանդամություն ունեցող մարդկանց քանակը, ելնելով հենց երկրաշարժի հետևանքներից, իրականում, բայց համաչափ ենք փորձում աշխատել, որովհետեւ ծրագրի պայմաններով այդպես է նախատեսված եւ բոլոր կոմպոնենտներով համաչափ իրականացվում է։ Նույն վերջերս Արտաշատ քաղաքում բացվեց էլի բարեգործական ճաշարան Արտաշատի քաղաքապետի եւ մեր կազմակերպության այս ծրագրի շրջանակներում, ուզում ասեմ, անընդհատ փորձում ենք կարիքի գնահատումը ճիշտ իրականացնել եւ փորձել օգնել այն մարդկանց, ովքեր որ իրականում կարիք ունեն, իսկ տեղեկատվության հետ կապված հարցերից ինչպես են տեղեկանում, մենք բավականին ակտիվ հասարակականության հետ կապեր ենք վարում եւ թե կայքը, թե կազմակերպության Facebook-յան էջը, թե ռեսուրս կենտրոնները, որտեղ կան, եւ թե մեր սոցաշխատողները, ովքեր հանդիսանում են մեր, այսպես ասած, հիմնական մասնագետները, ովքեր տեղեկատվությունը տրամադրում են, բավականին ակտիվ աշխատում են եւ փորձում ենք նաեւ աշխատել տեղական ինքնակառավարման մարմինների հետ, որպեսզի կարողանանք ճիշտ եւ սոցիալական աջակցություն եւ ճիշտ հասցեականություն իրականացնել։
Օրինակ ձեր մասնագիտության հետ կապված կարելի ասել, որ համեմատաբար սա մեր երկրում երիտասարդ մասնագիտություն է։ Դուք վերապատրաստման հնարավորություն երբևէ ունեցել եք, օրինակ գիտեք ինչպես են արևմուտքում աշխատում ձեր գործընկերները եւ հետաքրքիր է այստեղ Հայաստանում հնարավոր է որ online-ի աշխարհագրությունը ընդհանրապես սոցիալական աշխատողի մասնագիտության եւ նաեւ այլ խմբեր ընդգրկվեն ձեր ոլորտ։ Սոցիալական աշխատանքը իսկապես մեր երկրում կարելի ասել երիտասարդ մասնագիտություն է, բայց արդեն սոցիալական աշխատանքի ինստիտուտը կարելի է կայացած համարել, որովհետև կա եւ մասնագիտական կրթություն ստանալու հնարավորություն, բուհերը հիմա պատրաստում են մասնագետներ։ Այո, կա սոցիալական աշխատանքի բաժին, սոցիոլոգիայի ֆակուլտետում պետական համալսարանի, նաեւ մանկավարժական համալսարանն է իրականացնում սոցիալական աշխատանքի կրթություն, առնվազն մագիստրոսի աստիճան կարող են ստանալ։ Բացի այդ ունենք ուսուցում, որը նույնպես հնարավորություն է տալիս վերապատրաստվելու դաշտում աշխատող մասնագետներին հետագայում։ Իսկ ինչ վերաբերվում է պարբերաբար վերապատրաստումներ ստանալուն, ապա մեր կազմակերպությունը այդ հնարավորությունը ապահովում է։ Պարբերաբար տրեյնինգներ են կազմակերպում, գիտաժողովներին մասնակցելու հնարավորություն է ապահովում, այդ թվում նաև արտ երկրում, որը շատ մեծ հնարավորություն է փորձի փոխանակման համար եւ նոր հմտությունները, նոր գիտելիքներ նաեւ մեր երկրում ներդնելու համար։ Խմբերի հետ կապված, որոնք ձեր ոլորտ հնարավոր է որ ընդգրկվեն, որովհետև դուք ասացիք, որ աշմանդամներն են եւ կարիքավորն են, որտեղ կան էլի մարդիկ, որոնք ես համոզված եմ, որ ձեր օգնության կարիքն ունեն։ Իրականում շատ տարբեր հասարակական կազմակերպություններ են այսօր Հայաստանում գործում, 3000-ից ավելի, եւ իհարկե սոցիալական ծառայությունների մատուցման ոլորտում շատ տարբեր ծառայություններ են մատուցում, եւ սոցիալական աշխատանքը չի սահմանափակվում միայն այս հոցելի խմբերի հետ աշխատանքով, կա երեխաների հետ աշխատանք, տարեցների հետ աշխատանք, բռնության ենթարկված մարդկանց հետ աշխատանք, իրականում շատ լայն է Հայաստանում եւ կարելի ասել, որ սոցիալական աշխատանքը այսօր մի շատ կարեւոր ինստիտուցիոնալացման փուլում է գտնվում եւ մենք այսօր եթերից հետո միանալու ենք մեր կոլեգաներին Երևանի պետական համալսարանում սոցիալական աշխատողների հայկական ասոցիացիան կազմակերպել է մեծ գիտաժողով սոցիալական աշխատանքը իդեմ բարեփոխումների, այսինքն մենք այսօր քննարկելու ենք բոլոր այն հիմնախնդիրները, որոնք կան, թե լուսաբանումը դեպքերի, թե ընդհանրապես այն էթիկական կանոնները, որոնցով մասնագետը շփվում է, հա, իր շահառուների հետ, եւ ներկայացվելու է մեծ փաթեթ կառավարությանը, որտիսի իրականացվեն որոշակի փոփոխություններ, այսինքն այդ առումով եւս բավականին լայն է։ Որոնք են հիմնական հմտությունները, որ պիտի ունենա սոցիալական աշխատողը այն հիմնական առաջնային կարող է ասել։ Առաջնայինը կարողանալ մարդու հետ շփվել, լսելու ունակություն ունենալ, կարողանալ կարիքները ճիշտ գնահատել եւ այդ կարիքների ճիշտ գնահատման արդյունքում հասցեական եւ ճիշտ աջակցություն ցուցաբերել։ Կարողան եւ ամենակարևորը, որ պետք է առաջնորդվի իր հիմնական սկզբունքներով, մարդուն դիտարկի որպես արժեք եւ միշտ իր առջեւ գիտակցի, որ մարդը ունակ է փոփոխության եւ ձգտի մարդուն օգնել հասկանալու եւ գնահատելու սեփական ներուժը, որ կարող է ինքը օգտագործել եւ փոփոխվել։ Ես կարծում եմ, որ մենք սա միայն մնում է, որպեսզի մենք ձեզ շնորհակալություն հայտնենք, որ այս ծանր դերը ստանձնել եք եւ պատվով եք կատարում այն ամենը, ինչի մասին խոսում ենք այսօր, եւս մեկ անգամ շնորհավորում ենք եւ շնորհակալություն, որ կա եւ գործում եք եւ օգնում եք մարդկանց։ Շնորհակալություն։ Մեր հյուրերը ճիշտ բան ասացին, որ պետք է մարդուն դիտարկել որպես արժեք առաջին հերթին։ Ես կարծում եմ, որ դա բոլորին է ուղղված։ Այո, ընդհանրապես մարդ հասկացությանը, մարդ աստվածին։ Լավ, մենք շարունակենք եւ այս պահին կրկին պետք է գովազ դիտենք, ինչից հետո մեր տաղավարում արդեն ընդունենք մեր հաջորդ հյուրերին։ Այո, ասեմ, որ այսօր մեր եթերը լինելու է հյուր Ararat, այնպես որ մնացեք մեզ հետ, իսկ մենք տաղավարում կհյուրընկալենք վերադարձի փառատոնի մասնակիցներին։ Ճապոնիայից Երևան ժամանած ջութակահար Տոմակո Ակասականին և Ֆրանսիայից ժամանած մեր հայրենակցին ջութակահար Դավիթ Հարությունյանին կվերադառնանք։